Պահանջում են քաղբանտարկյալների ազատում, որոնք իրավունք չունեին այսօր բանտերում լինելու, իսկ արտասահմանով երկրով մեկ հայտարարում են, որ մենք քաղբանտարկյալներ չունենք, սուտ է, խաբում են, այստեղ ճղճիմ են բոլորը, իսկ մենք մեր մայրական ձայն ենք բարձրացնում, պահանջում մեր իրավունքները, մեր օրենքները։ Ես ուզում եմ իմ հայրենիքում ապրել որպես հայ, որպես արժանապատիվ մարդ։ Ուզում են աղուհացով դիմավորեն, ուզում են քացով, իրանք գիտեն, ոչ դիմավորեցին իրանց պատիվնա։ Եթե իրանք իրանց մոր վրա ձեռք են բարձրացնելու, թող բարձրացնեն։ Վախենալու ոչ մի բան չունենք, ոչ էլ մտածելու բան ունենք։ Մեր արգանդից հելածը, իմ կարծիքով, եթե պետք է դուրս գա իր ծնողի վրա, այդ ձեռը կարելի է ջարդել։ Նրա հրաժարական, դո ինքը ինչ կան շուտ գա, մի ժամ, մի կես րոպե շուտ գնա, մեր ազգը կփրկվի։